մենք պատկենք այդ ապանդում, որպեսի արդիականացնենք մասնագիտական կրթության ուսումնական հաստատությունների ծրագրերը, մասնագիտությունները, և շատ կարևոր է այդ առումով լսել գործատուների կարծիքը, թե ինչ են ուսում տեսնենք։ Շատ կարևոր է լսել նաև մարզպետարանի կարծիքը, այսինքն մարզի զարգացման ռազմավարական ուղղությունները որոնք են, որպեսզի կրթությունը կարողանա քայլի տնտեսության ետևից։ Սիրելի ներկաներ, ողջունում եմ բոլորին, կրթության ոլորտի աշխատաշուկայի միջև երկխոսությունը կարծում եմ այսօր պետք է որ կայանա, ու արդյունքում են պետք է փորձեն գտնել հնարավոր այն լուծումներ ու ճանապարհները, որոնք թույլ կտան ունենալ ավելի արագ տեմպերով զարգացող մարզ ու ընդհանրապես նաև երկիր։ Բոլորս գիտենք, որ այսօր կրթական տարբեր հաստատություններ ավարտող երիտասարդների մի զգալի մասը չի կարողանում համապատասխան աշխատանք գտնել, իսկ մյուս կողմից ունենք նաև հակառակ խնդիրը, որը գործատուներ կան, ովքեր տևական ժամանակ փնտրում են, սակայն իրենց անհրաժեշտ համապատասխան կադրերով չեն կարողանում ապահովել։ Այս բացը և անհամատեղելիությունը լրացնելն է կարծում եմ հենց ուղղված նաև այս հանդիպումը։ Ուրախալի է, որ Կրթության գիտության նախարարությունը տարբեր հիմնադրամներում միջազգային կառույցների հետ նաև համագործակցության արդյունքում նմանատիպ ծրագրեր է իրականացնում։ Ուզում եմ վստահեցնել, որ Լոռու մարզպետարանը, իդեմս Լոռու մարզպետան Լեռ Ուկասյանի, պատրաստական է աջակցել թե նմանատիպ, թե ցանկացած այլ ոլորտի ծրագրի, լրիվիճակշտական, առողջապահական, թե ներդրումային, որոնք իրականացվելու են մեր մարզում, մենք պատրաստ ենք քայլել բոլոր կազմակերպությունների ու անհատների հետ համահունչ և աջակցել նրանց բոլոր ընթացիկ հարցերի լուծման հարցում։ Համոզված եմ, որ համաժողովի ընթացքում ակտիվ քննարկումների արդյունքում վերահանվեն Լոռու մարզի աշխատաշուկայի բաց կողմերը և այդ քննարկումների արդյունքում մենք հասկանանք, թե ինչ քայլերով պետք է առաջ շարժվենք և կմոտենանք մեր վերջնանպատակին, այն է նպաստել Լոռու մարզի սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Մարզի առաջիկա տարիների զարգացման ուղղությունները 4 ոլորտներով են կենտրոնացած, դրանք են զբոսաշրջություն, գյուղատնտեսություն, արդյունաբերություն և մասնավորապես թեթև արդյունաբերություն և թեթև ոլորտ, և այսօր մենք հենց այդ մասնագիտությունների մասով էլ խիստ պահանջարկ ունենք, կոնկրետ օրինակ տուրիզմի մասով, որը մենք համարում ենք ամենաարագ զարգացող տուղերից մեկը, ունենք թե զբոսավարների պակաս, թե տուրիզմի ոլորտի ենթակառուցվածքների սպասարկման կետերի աշխատակիցների պակաս, գյուղատնտեսությունը այո գյուղատնտեսությամբ զբաղվող մարզ է Լոռին և բնակչության մի զգալի հատված գյուղատնտեսությամբ է զբաղվում, բայց այստեղ մենք ունենք գյուղատնտեսությունն ավելի նոր մոտեցումներով իրականացնելու խնդիր։ Այս մասով ողջունելի է, որ ունենք տարբեր միջազգային կառույցներ, ովքեր իրականացնում են տարբեր ծրագրեր մարզի տարածքում, դա կլինի ինտենսիվ այգիների հիմնման, կաթիլային ոռոգման, թե այլ ավելի նոր տեխնոլոգիաների կիրառման միջոցով։ Թեև արդյունաբերության մասով գիտենք, որ մեր կարի արտադրությունը շատ զարգացած է մարզում և մեր արտադրանքը սպառվում է նաև արտերկրում, ու այս ոլորտում մշտապես համալրելու խնդիր ունեն գործատուները։ Եվ տեղեկատվական տեխնոլոգիաները, որը պահանջարկված է ոչ միայն Լոռու մարզում, այլև ամբողջ հանրապետությունում։ Գործարարներ են նստած, և ես կառաջարկեմ, որ ոչ թե իրենք պասիվ դերակատարի դեր ունենան, այլ ակտիվ դերակատարի դեր ունենան, և կխնդրեմ, որ առաջիկայում իրենք ներկայացնեն իրենց այն աշխատատեղերը, որը ունեն համալերման կարիք, որի հիման վրա մենք կարող ենք առաջարկություն ներկայացնել Կրթության գիտության նախարարություն մասնագիտական ընթացքում տեղերը լրացնելու ուղղությամբ մեր մարզում աշխատանք ծավալելու համար։ Եվ կցանկանամ այս հարթակը օգտագործելով խնդրել մեր գործարարներին, որ ոչ թե միայն մարզպետանի կողմից լինի համագործակցության եզրեր փնտրելը, այլ նաև բիզնես ոլորտը ներկայացող ներկայացուցիչների կողմից լինի գրությունների կամ չգիտեմ հանդիպումների պահանջների տեսքով ինչ-որ ձեռնարկումներ, որի հիմքի վրա մենք կարողանանք մեր գործունեությունը ավելի արդյունավետ կազմակերպել։ Եվ կարծում եմ այս հանդիպումը հենց նաև դրան ուղված քայլ է, այսինքն եթե մեր յուրաքանչյուրը իր գործունեությամբ զբաղվի և հանդիպումից հանդիպում բարձրաձայնի, որ գործից խոսենք, չեմ կարծում, որ գործն ավելի արագ տեմպերով գնա, պետք է ավելի ակտիվ համագործակցենք, ուղղակի կարծում եմ։ Մենք դրաջակցության կարիք ունենք, որպեսզի նաև հետագա ռազմավարության մեջ ներառենք նաև այդ աշխատատեղերը, որոնք ցանկալի են ձեզ համար։ Գործարար մարզպետարան քիչ այն, ստուգումա պետք ամենք ներգրավենք նաև կամ նախարարություն,
կամ քոլեջների տնօրեններ, ես հասկանում եմ, որ ծրագրային մասով, եթե մենք ասենք, ուզում ենք մի մասնագետ, որը տվյալ քոլեջը չունի մասնագիտական առումով դրա պատրաստման իրավունքները, այսինքն մենք հասկանում ենք, որ դրա հետ կապված նախարարությունն էլ, հա, որ այդ մասնագիտությունը իջեցնեն քոլեջում, դա նույնպես կա հաշվի նստենք այսօրվա պետական կրթական ծրագրերի հետ։ Այսինքն միգուցե ինչ-որ նախնական մի փուլում սկսվի մշակման, շուկայի ուսումնասիրության, արդիական լորու մարզի համար, արդիական ծրագրերի մասնագիտությունների վերհանում, հետո սկսվի աշխատանքները, որպես այդ կրթական ծրագրերը հասնի տվյալ մասնագիտական կրթական օջախների։ Այսինքն գործարանները նույնպես պատրաստ են։ Մենք միայն հրավիրում ենք։